Ես վստահեցնում եմ, որ որևէ նման փոփոխություն չի նախատեսվում, պաշտպանդամության երրորդ խմբի ներածում չի նախատեսվում։ Այսինքն էլի պետությունը հոգալու է երրորդ խմբ։ Պետությունը նույն ձևի, բնականաբար, ուրեմն այս նոր փոփոխությունների շրջանակներում անձնակազմ կկատարվի պաշտպանդամություն ունեցող անձանց մատուցվող ծառայությունների, այսպես ասենք, հա, բովանդակությանը։ Բնականաբար առաջին խմբի պաշտպանդամություն ունեցող անձի համար ենթադրելի է ծառայությունների այլ շրջանակ, քան երրորդ խմբի պաշտպանդամություն ունեցող անձի համար։